Շնորհավորական ուղերձ։ Սրտանց շնորհավորում ենք Գևորգ Հովհաննիսյանին ծննդյան տարեդարձի առթիվ։ Մաղթում քաջառողջություն, երկար տարիների կյանք եւ միայն ու միայն առաջընթացներ։ Այսօր Գևորգը բոլորում է իր 60 ամյան։ Հարգելի Գևորգ, ձեզ շնորհավորում են ձեր կինը Ադելինան, որդին Օնիկը, դուստրը, Գոհարը, ձեր զավակների ընտանիքները եւ իհարկե ձեր անգին մայրը, բավականը։ Մաղթում են նրանք ձեզ քաջառողջություն, երկար տարիների կյանք, արևշատություն եւ այս նոր տարիքում նորանոր ձեռքբերումներ։ Թող որ ձեր ոտքերը լինի կայուն, ձեռքերը ամուր եւ ամեն տեղ վայելեք հարգանք ու սեր։ Ուր որ գնաք, բաժակը մեկնեն։ Ինչ ցանկալի դռներ թակեք, թող որ բացվեն, եւ Աստծո ուժը, Աստծո լույսը լինի միշտ ձեր գլխի վերև։ Կրկին անգամ ասում ենք, ձեր ծնունդը շնորհավոր, ձեր այս ոսկե 60-ամյան շնորհավոր, Աստծով լինեք միշտ զորավոր։ Ու ամենակարևորը, ձեզ սրտանց ու անգին շնորհավորում են ձեր թանկ թոռները եւ ասում. «Պապիկ, կուզենք, որ միշտ լինես առողջ ու երջանիկ»։